Քաղաքաշինության հողիվերաս կողության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հասարակական կարգի պահպանության ծառայությանը սկողական 70 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն Ավինյան, նախորդ շաբաթվա ընթացքում Երևան քաղաքում ընթացքում գտնվող բազմաբնակարան բնակելի շենքերի եւ այլ օբյեկտների շինարական աշխատանքների նկատմամբ վերահսկողություն իրականացնելու արդյունքում կազմվել է թվով 32 արձանագրություն, որից քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության կողմից կազմվել է 19 արձանագրություն, հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից 10 արձանագրություն եւ վարչական շրջանների կողմից 3 արձանագրություն, որից 2-ը Աջափնյակ, 1-ը Մալացիա Սեբաստիա։ Նշեմ, որ նախորդ շաբաթվա ընթացքում կազմվել էր ընդհանուր թվով 11 արձանագրություն։ Նախորդ շաբաթվա 32 արձանագրություններից 11-ը մի փոքր մանրամասն է, պարոն Ավինյան, 11 արձանագրությունները դրանք։ Այսինքն համեմատությունը միակ նորից կասեք։ Համեմատությունը նախորդ շաբաթվա ընթացքում 32 արձանագրություն, մինչ այդ ունեցել ենք 11 արձանագրություն։ Այսինքն 3 անգամ։ Այո։ 3 անգամ ակտերի թիվը ավելացել է։ Այո։ 21-ով ավել է ակտերի թիվը, այս թիվը վստահեցնում եմ, որ կավելանա, պարոն Ավինյան։ Ուզում եմ մի փոքր մանրամասնություններ հայտնեմ ընթացիկ 32 դեպքի վերաբերյալ։ 11 արձանագրությունները դրանք ապօրինի շինությունների կառուցման եւ հողազավթումների դեպքերն են։ 20 արձանագրությունները դրանք շինարական հրապարակների համար սահմանված պայմանների չպահպանման դեպքերն են, եւ 1 արձանագրություն սանիտարական կանոնների խախտման դեպքով մասնավորապես շինախմբի կուտակման դեպքի արձանագրվել։ Նույն ժամանակահատվածում պարոն Ավինյան, հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից իրականացվել են մեկական քանդման աշխատանքներ Աջափնյակ եւ Նոր-Նոր վարչական շրջաններում, մետաղական կոնստրուկցիաների քանդում է իրականացվել։ Նաեւ նշեմ, որ կազմված 32 արձանագրություններից մեկ կարևոր, այսպես ասած, կոպիտ խախտման դեպք կա։ Արշակունյաց 192 հասցեում բազմաբնակարան բնակելի շենքի կառուցման համար ստացված շինարարության թույլտվությամբ իրականացվող աշխատանքների ընթացքում նախագծի պահանջներից դուրս իրականացվել է լրացուցիչ 2 հարկի կառուցման, երկաթ բետոնե սյուների կառուցման, ծածկի կառուցման աշխատանքներ։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ տվյալ կառուցապատողը քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության կողմից 1 ամիս առաջ արձեռն ստացել է ծանուցում նախագծային շեղումները բացառելու վերաբերյալ։ Վարչարությունը իրականացվել է, պարոն Ավինյան։ Այնուամենայնիվ, ուզում եմ նշել, որ բոլորիս հայտնի է, որ օրենքի չիմացությունը անձին պատասխանատվությունից չի ազատում, եւ անկախ այդ փաստից քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչությունը տարեսկզբին նախաձեռնել էր ընթացակարգ նախագծային շեղումները բացառելու վերաբերյալ ծանոթությունների տրամադրման ընթացակարգը, որից 4 ռիսկայնության օբյեկտներին քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության կողմից են տրամադրվում ծանոթությունները, իսկ երկրորդ եւ երրորդ ռիսկայնության օբյեկտների ծանոթությունները տրամադրվում են վարչական շրջանների կողմից։ Ծանոթությունների տրամադրման ընթացքի վերաբերյալ կներկայացնեմ հաջորդ թիվ 137 հսկողականի շրջանակներում Արշակունյաց 192 հասցեն կառուցապատողը, ինչպես նշեցի, վարչարությունը իրականացվել է, արձանագրությունը կազմվել է, բայց եւս կարևորելով, պարոն Ավինյան, մեր ծանուցումների ընթացակարգը, այս նախադեպը ուզում եմ, որ բոլորին, այսպես ասած, հայտնի լինի եւ մի փոքր եւս մեջ բերում, ոչ հեռու անցյալում զբաղեցնելով առողջապահության վարչության պետի պաշտոնը, մի փոքր ոլորտից ուզում եմ մեջբերում իրականացնեմ։ Մեր ծանուցման գործընթացը իրանից ենթադրում է կանխարգելիչ միջոցառում, այսպես ասած, կանխարգել ենք մեր ծանուցումներով այս աշխատանքների իրականացումը, որ տվյալ ընթացքը, գործողությունը վիրաբույժին չհասնի, այսպես ասած, որովհետև բոլորից հայտնի է, որ վիրաբույժին հասնելու դեպքում հիմնականում սուր գործիքներով իրականացվում են համապատասխան միջամտություններ տվյալ խնդիրը եւ բուժումը իրականացնելու համար։ Դե վերջին նկարագրած դեպքում ոնց որ արդեն սուր գործիքներին հասել ենք, այսինքն այդ հավելյալ ծավալները պետքա քանդվեն։
Այս դեպքում այո, պարոն Արմինյան։ Հարգելի կառուցապատողներ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ արձանագրենք, որ այսուհետ Երևանի քաղաքապետարանը շատ ավելի խիստ է մոտենալու եւ շինարարական ստանդարտներին եւ հնարավոր նախագծից ծավալային ավելացումներով շեղումներին եւ խոսքը չի գնում, չգիտեմ, ասենք քարտեզային սխալների մասին, որովհետև հազար ու մի նմանատիպ խնդիրներ եւ հարցեր լինում են կադաստրային քարտեզի անհամապատասխանություն եւ այլն եւ այլն։ Ես խնդրում եմ բոլորին չշեղվել ստացված նախագծերից, տրված, այսինքն ձերիս կողմից տրված նախագծերից, որովհետև քաղաքապետարանը հետևողականորեն շարունակելու է այս ակտերի ավելացման գործընթացը։ Եվ պարոն Սեդոյան, պարոն Մուրադյան, սա նշանակում է մենք մեր աշխատանքում պետք է մաքսիմալ օպերատիվ լինենք, որ չստացվի մեզանից կախված, մենք ունենք ենթադրաբար քաղաքական որոշում X, Y, Z տեղերում որևէ փոփոխություն թույլ տալ։ Խնդրում եմ պարոն Յակով Ասատրյանի հետ այս կապը պահեք, որպեսզի չստացվի, որ մենք խնդիր ունենք, բայց առհասարակ ի սկզբանե նախագիծը եթե ընդունվել է, մաքսիմալ փորձում ենք այդ նախագծի շրջանակներում մնալ, եթե չկա դրա համար այլ հիմնավոր պատճառներ։